Բարի լույս, բարի իրիգուն, բարի քիշեր, աշխարհի 4 ծակերեն ինձ հետևող բոլոր մարդոց բարե։ Հայկական խոհանոցի մեջ köfteներու տարբեր տեսակներ կան, ասոնք տարբեր շրջաններու մեջ տարբեր խոհակիրներ ունին։ Մանավանդ միջուկով köfteները այն տիպի, դիկրանագերդի, սեպաստիո եւ մալատիո մեջ տարբեր ցևերով կպատրաստվեն։ Հայկական խոհանոցի մեջ կան köfteներ, որոնք արաբական աշխարհմուտ գործած են հոն հայկական բնակչության հաստատումեն հետո։ Իսկ Հայաստանի մեջ հայտնի են էջմիածնի եւ մանավանդ քյավարի köften։ Մենք այսօր միասին սինի köfte պիտի պատրաստենք, եկեք սկսենք։ Նախ պիտի պատրաստենք ծածկը։ Աղացած միսը այսպես հարիչի մեջ պիտի տնենք եւ սարի հետ պիտի զարնենք։ Ինչու սար պիտի գործածենք, որովհետեւ սարը միսը որովհետև սարը միսը մածուցիկ պիտի դարձնե։ Ահա ծածկը պատրաստ է, հիմա գավեամանի մեջ առնենք այս ծածկը, սարի կդորներ կան, այս կդորներն պիտի տնենք հոս եւ շաղախելու ժամանակ մանր ցավարը պիտի թրջենք այս սարով։ Ծածկի միսը պատրաստ է, հիմա եկեք ավելցնենք համեմունքները։ Կարմիր բղբեղ, սև բղբեղ, աղ, բղբեղի մածուկ, հիմա սոխը, և հիմա մանր ցավարը։ Գահանտիվին խոհակիրներու, ուր մանր ցավարը գթրջեն, ես կնախնդրեմ չթրջել, որովհետև հոս միսը ցավարը պիտի թրջե։ Այլևս հիմա պետք է ցերկերով շաղախենք։ Ահա ծածկի միսը պատրաստ է բոլոր համեմունքներով եւ մանր ցավարով։ Հիմա ինչ պիտի անենք, նախ մեր ամանը գարակով պիտի պատենք։ Ապա միսեն քունդ պիտի առնենք, բաղ ջուրով, ամբողջ հատակին գարգդան պիտի շարենք։ Ահա այսպես։ Հիմա եկեք անցնենք միջուկին։ Ուրեմն սինի köfte ծածկը պատրաստեցինք եւ մեր գավեամանի հատակը արդեն ծածկեցինք։ Կուզեմ ասել, որ սինի köften տարբեր շրջաններու մեջ տարբեր ցևերով կպատրաստենք։ Եկեք հիմա միջուկը պատրաստենք։ Կան պատրաստելու տարբեր ցևեր, ոմանք առաջ միսը կխարգեն եւ սոխը գավեցնեն հետո, ոմանք առաջ սոխը կխարգեն, հետո միսը գավեցնեն։ Ես կնախնդրեմ առաջին դարբերակը, ինչպես կտեսնեք հիմա, առաջ խարգեն միսը, հետո ավելցնել սոխը։ Միջուկին համեմունքներն են գասյա, թարաբղբեղ, սևբղբեղ, աղ։ Ըստ նախասիրության գրնակ միջուկի մեջ ավելցնեն քիչ մգարակ։ Միսը սրճակուն դառնալի հետո պիտի ավելցնենք սոխը։ Ահա հիմա գրնակ սոխը ավելցնել։ Իմիջայլոց այս նույն խոհակիրով գրնակ պատրաստել միջուկով köfte։ Ինչպես ասի, հայկական խոհանոցը շատ հարուստ է köfteներով։ Օրինակ, եթե սյո խոհանոցը ունի թոր köfte, թահինով köfte, գա բորանի, իմիջայլոց բորանին կպատրաստեին գիրագի օրերը, հարսնիքներուն եւ դոնական օրերուն։ Ունին մածունով köfte, լխլխուն köfte, ասոնք եթե խոհանոց են։ Մշո հայկական խոհանոցը նույնպես ունի ջրիկ köfteներ, գլուլիկ, կանգարով գլուլիկ, ցավարով գլուլիկ։ Հետո դիկրանագերդը, անթրաբը, եթեսյան, մուսալերը, քեսաբը եւ զեյթունը ունին հում köfteներ։ Ասկան köfte թվարգեցինք,
Sini köfte, miso köfte, çelik köfte, anam köfte, asan köfte ուսագերներն ինչ կդնեն, քանի որ մենք ունենք բաղկի մշակույթ, հայկական խոհանոցն ունի ուսագերներուն համար նախադեсված շատ köfteներ։ Օրինակ, Տիգրանագերդի եւ Անտեպի հայկական խոհանոցը ունի ոսպոր köfte, Մալաթիո հայկական խոհանոցը ունի միջինքի köfte, Սիսերով köfte, Շոմինով թթու köfte եւ այլն եւ այլն։ Ահա միջուկը պատրաստ է։ Հիմա ինձի համար ամենեն կարևոր փաղադրիչն է, որ պիտի տնեմ, որովհետև ես շատ կսիրեմ այս փաղադրիչը նամանավանդ միսի հետ շատ համով գլա աղավասիկ ընգույզը։ Հիմա եկեք միջուկը լեցնենք։ Եկավ հասավ ամենեն հաճելի բանը։ Հիմա մյուս ծածկի մնացորդով պիտի ծածկենք մեր միջուկի վրան, ապա պիտի գդրենք։ Ինչպես պատրաստեցինք հատակը, այդպես էլ պիտի պատրաստենք երեսի ծածկը։ Հիմա պիտի գդրենք ամենեն հաճելի, ամենեն դժվար բանը։ Նախ ճիշտ մեջտեղեն ուղղահայաց քիծը քարցնենք։ Հիմա այսպես ուղղահայաց քիծը։ Հիմա թարցնենք ուղղահայաց քիծը եւս։ Հիմա նորեն թարցնենք եւ վերջին ուղղահայաց քիծը քաշենք։ Հիմա գլորը ուտի բաժնեցինք, ապա քովերը քիչ մը պիտի այսպես գդրենք։ Հիմա ճիշտ մեջտեղը անցքմը պիտի բանանք եւ սկսենք գդրել։ Ահա վասիկ գդրեցինք, ես այսպես գդրեցի, դուք կրնաք ուրիշ ծևերով ալ գդրել։ Հիմա քանի մտեղ գարակ պիտի տնենք եւ այսպես արջանգույս պիտի շարենք։ Քացինք փուր 180 աստիճան 20 վայրկյան։ Այսօր միասին պատրաստեցինք հայկական խոհանոցի դարբեր շրջաններում պատկանող սինի köfteի դարբերակներն մեկը։ Հուսամ կհավնիք եւ կփորձեք այս խոհակիրը։ Նորանոր թրվակներով, համով հոդով, նոր ուտեստներով հանդիպելու հույսով։ Հացին երգը միշտ ձեզ հետ թողնա։